Ես մեկ անգամ այդ հարցի շուրջ խոսել եմ Հայաստանի որոշ լրատվամիջոցների որոշ հրապարակումներ, տեսեք, ամենակարևոր խնդիրը, որ մենք հիմա պետք է լուծենք, որովհետև այն երիտասարդը, որ այսօր 27 տարեկան է, ինքը Հայաստանից գնացել է 9 տարի առաջ կամ ավելի շուտ, ունելով Հայաստանի հարավության քաղաքացի, օրինակաբար 14 տարեկան, 13 տարի առաջ կամ 15 տարի կամ 16 տարեկան, 12 տարի առաջ. Այդ 12 տարի առաջ վարդունքիրը, այսօր մենք պետք է ես վստահ եմ և ես պնդելու եմ տարածում, որ այսօր ովոր Հայաստանի հանրապետության քաղաքացիություն է ստանում և կծագրման ժամկետի մեջ է, այսինքն 15 տարեկան է կամ 16 տարեկան է, այլևս հնարավորություն չունենա 27 տարեկան լրանալ. Ուշ չունենա, որ 27 տարեկան լրանալուց փոխադրուցելու է ընդունել։ Իսկ ես հիմա իմանեց իրան ասում եմ փողածուր ու գնա հաստացել։ Այս նրանք, ովքեր որ ծնողների տեղափոխումների պատճառով այլ պայմաններում հանգամանքներում գնացել են, հնարավոր այդ օրենքը 2020 թվականից սկսել է գործել։